Բարև ձեզ, դուք հայելու առաջեք։ Այսօր իմ հյուրն է Անահիտ Հարությունյանը, հայ բուսակ համալսարանի խորհրդի նախագահ։ Շնորհակալություն։ Բարև ձեզ, Տիկին Հարությունյան, շնորհակալ եմ, որ ընդունեցիք իմ հրավերը եւ հայելու առաջեք։ Մենք անշուշտ կրթության մասին ենք ավելի շատ խոսելու, բայց մի քանի թեմա կա, որ կուզենայի ինձ հետաքրքիր է, ձեզ հետ զրուցել այս թեմաների շուրջ։ Մենք հանդիպել ենք մոտավորապես 1 տարի առաջ, շատ հետաքրքիր իրողություն էր, իրավիճակ էր, երկիրը այսպես ասենք սահմանադրական փոփոխություններ պիտի տեղի ունենան, այսինքն մենք այդ իմաստով ոտք էինք գողում, նոր արդեն նոր իրավիճակ էր, նոր իրողություն էր, եւ դուք էլ փորձարեցիք այսպես ասեմ առավել ակտիվ մասնակցել, հա, քաղաքական process-ներին եւ գործընթացներին ի պատիվ հայերապահական դաշնակցության, հա, իրենց աջակցությունը կար։ Ընդհանրապես ինչ էր ձեր համար այդ ընտրությունը եւ ինչ ցույց տվեց այդ ընտրությունը։ Մենք իսկապես դրան պատրաստ ենք, թե հանրությունը հասարակության դեր ժամանակ է պետք։ Գիտեք, ժամանակ էր պետք, ես եկային եզրակացության, որ ամեն դեպքում պետք էր հանրությունը, վաղուց պետք է այդ ձևով մտածեր եւ վերաբերվեր առ հասարակական process-ին, անկախ նրանից, թե ինչին է վերաբերում process-ը, ընտրությունը, պատգամավորների դա ընտրություն է, թե որևէ այլ։ Պետք է լինել ազնիվ ուղղակի եւ պետք է լինել սկզբունքային։ Եթե չկա ոչ այն, ոչ նա, ուրեմն ավելի լավ է պարզապես չմասնակցեն, բայց մենք ինչպես տեսանք, մասնակցությունը բավական ակտիվ էր եւ են փաստորեն մարդիկ են հեղինակությունները, որոնք իրականում չպետք է որ այդ հարցում լինեին հեղինակություններ, շատ մեծ դեր կատարեցին, սա իհարկե շատ տհաճ էր եւ ցավալի երևույթ էր, բայց ունենք այն, ինչ ունենք։ Քաղաքականության մեջ մտնել, սա չգիտեմ, ավելի շատ ձեզ էր պետք, ուսակցիաններ պետք, ինչ էր սա ձեզ տալու, թե դուք գտնեք, որ ազգային ժողովը իսկապես ընտեղներ, որ հիմա դուք եք մարկացեք, որ անկախ կարող, այո, պետք է պարտավոր է լինի ազգային ժողովը հենց այնտեղն է, որտեղ որ շատ կարևոր իրադարձություններ են կատարվում, օրենսդիր մարմինն է մեր երկրի։ Եվ ես տեսնում եի այդտեղ իսկապես, գիտեի, որ ես կարող եմ ինչ-որ բան, ինչ-որ բան չէ, կրթության հանձնաժողովում, որ հաստատ կարող է շատ բան անել եւ այլ տեղերում էլ։ Բայց գիտեք ինչ, ամեն մեկս մեր տեղում էլի կարող ենք աշխատել, ամեն մեկս մեր ունակությունների եւ աշխատասիրության եւ ազնիվ մեր գաղափարախոսության շնորհիվ էլի կարող ենք շատ բան փոխել կյանքում։ Մինչեւ հիմա մենք ներնախագահին ընտրում էինք, հիմա արդեն հայտնի է տեխնացոն ընտրվեց, ազգային ժողովուն տեղ ունեցավ։ Այսօր իրողությունը ինչպես եք վերաբերվում, ընդհանրապես ճիշտ էր այսպես, որ թե ճիշտ էր այս ձևը, որ նախագահին ներկայացնում են, ես շատ գոհ եմ այս ձևից, որովհետև այո, մարդուն ճանաչում են, ներկայացնում են, ճանաչում են, եւ ինչու՞ չէ։ Իհարկե ազգային ժողովը ավելի լավ, եթե ներկայացված լիներ, այսինքն մեր հանրության ավելի ճիշտ այսպես շերտերը եւ խավերը ներկայացներ, շատ ավելի լավ կլիներ, բայց այնուամենայնիվ կոնկրետ տեխնացուին, նախագահի, ես միայն կարող եմ դրական վերաբերմունք ունենալ եւ ունեմ եւ ողջունում եմ եւ վստահ եմ, որ մեր հանրապետությունում շատ ու շատ բաներ, այլ չեմ ասի այլ ուղով են գնալու, սակայն մտեցումները լինելու են շատ լավ, մարդ որտեղից է այդ վստահությունը, իր ամբողջ գործնականությունից։ Մենք բոլորս ճիշտ է ամենօր չենք հետևում հատկապես դրսում գործող մեր ազգի ներկայացուցիչներին, բայց Արմեն Սարգսյանը այն անունն է, որ իհարկե եւ գիտենք եւ ծանոթ ենք, տեսել ենք, լսել ենք։ Բայց նաեւ քննադատություն էլ կար, որ եթե Մեծ Բրիտանիայում դեսպաններ առանձնապես մեծ բան չի արձանագրվել հաջողություն այս հարաբերությունների մեջ, դե գիտեք, եթե մարդիկ որ Չարլզը, հա, ասում ենք եկավ էստեղ, չգիտեմ ինչ այցով, բայց մեր համար շատ կարևոր էր 101-ի օրը գնաց Թուրքիա, ինչը ինչը կարելի է այսպես մինուս համարել, հա, դեսպանի, չգիտեմ, եթե կարելի է ինչ-որ բան անել այդտեղ։ Որ այո, կարելի է որոշ քայլեր նաև, մարդիկ չեն կարող անթերի աշխատել եւ գործել, իհարկե բնական է, որ կունենա, բայց ընդհանուր առմամբ պիտի նայենք, եթե որևէ մեկը ակնկալում է Հայաստանի դեսպանից Մեծ Բրիտանիայում մեծ հեղափոխական ինչ-որ գործողություններ, իհարկե սխալվում է, մարդը արել է հաստատ հնարավորինը եւ հնարավորինս ավել։ Ես էլ եմ շփողական հաճախ կրկնում եւ շատ-շատերը լիգուան նույնա Սինգապուրի վարչապետին ասում են այսպես, այնպես իհարկե տնտեսական բազմաթիվ ռեֆորմներ, սոցիալական բազմաթիվ ռեֆորմներ, բայց կարելի ասել ամեն ինչի առանցքում տեսնում է կրթություն եւ կրթական համակարգ, որ պետք է սկսել
այստեղից հիմքը սա է։ Եվ Սինգապուրի տնտեսության ամենակարևոր խթանը դարձավ այն, որ նրանք սկսեցին պայքարել կոռուպցիայի դեմ, բացարձակ վերացրեցին եւ բավական կարճ ժամանակում կոռուպցիան, իսկ կոռուպցիոներ կարող է լինել անկիրթ մարդը, ինտելեկտուալ եւ կրթված մարդը չի կարող։ Խելքի սրիկայություն էլ կա, է, խելքի եւ կրթվածություն, սրիկայությունն էլ կա, այսինքն այն սրիկաներն են, որոնց շատ դժվար է հայտնաբերել։ Եվ երևի անց ինչ որ հասարակության։ Մենք գիտենք Տիկին Հարությունյան այդպիսի ինչ որ օջախներում օֆշորային հայտնված անուններ գիտենք, չէ՞, որ այնպես չի կարծես թե, բայց գիտեք, եթե ազգը չէ, շատ կրթված էին, ես չեմ ասում, բայց պետք է չէ, որ սկսվի հենց դրանից, պետք է սկսվի վերևից, պետք է օրինակներ լինեն։ Ազգը պետք է նաև կրթվի ոչ միայն դասագրքերով, բուհերում եւ դպրոցներում։ Ազգի հանրության ամենաճիշտ կրթությունը դա օրինակներն են, դա ազգի օրինակներն են։ Եվ այմա մենք խոսում ենք 30 տարի էսպես ձեռք բերում եղավ, սա ունեցանք։ Հիմա տեսեք, բարձրագույն կրթության մասին օրենքի նախագիծ է ներկայացվել եւ կարծես թե փորձ է արվում հնարավորինս, չասենք մաքսիմալ, բայց հնարավորինս ապակուսակցականացնել, այսինքն կան, գիտենք, այդ նեկար խորհրդակազմ կարևոր բան։ Այո, շատ կարևոր է։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք մեր իշխանությունը տարիներ շարունակ չկար են գիտակցումը, որ կրթության համակարգն է, որ չպետք է ապականել։ Իսկ այդտեղ որտեղ որ արդեն կուսակցական մոտեցում, կուսակցական, չգիտեմ, պատկանելություն, հետևանքները ունենում ենք ընկերպարները, որ չասեմ, ինչ որ ունեցանք։ Ահ, գիտեք, սխալ ենք դասիրակում երիտասարդներին, սխալ, սովորելու փոխարեն նրանք սկսում են մտածել, ինչպես կարելի անցնել այս կամ այն ազդեցիկ կուսակցության շարքերը, սովորելու գիտելիք ձեռք բերելու փոխարեն առաջին հերթին մտածում են, ինչպես մոտ կանգնել այս կամ այն անձերին, կուսակցական լիդերներին։ Մենք չենք դասիրակում, այդ ձեր ասած, դուք ճիշտ ասացիք, օրինակներն են այդ դիսերտիկին արժա, տեսնում են, որ երբ որ կուսակցական է դառնում, ինչքան ավելի հեշտ է մարդը ավտոնություններ եւ այլն, եւ այդ պարագայում մանավանդ հատկապես այդ պարագայում իհարկե չպետք է կուսակցությունը կամ պետական պաշտոնյան որևէ առնչություն ունենա կրթօջախի հետ։ Ես միշտ սխալ եմ դա համարել, բայց դա եղել է քաղաքական որոշում։ Այնինչ կարելի է, ուզում եմ հասկանալ դրա վատ հետևանքները, այսինքն մեծ հաշվ, եւ դրական, ուզում եմ հասկանալ դրա, այսինքն ինչ, լրացիչ ձայներ։ Ինչու ոչ, իհարկե, ձայները հա։ Չէ, ես կարծեցի դուք հարցը տալիս եք, ինչ տվեց կրթությանը, իհարկե ոչ։ Չէ, կարծոր կրթությանը, չէ, ես նկատել եմ այն մարդկանց, գուցե եւ այդ պետական պաշտոնյաները օգնեցին ինչ որ բյուջեի ապահովման հարցում այս բուհին ավելան, չգիտեմ ես, հնարավոր է, բայց շատ տգեղ բան է եւ ընդհանրապես հարիս չի մեր պետությանը, ինչու, որովհետև մենք իսկապես ինքներս ենք մեր ամեն ինչը ձեռք բերել։ Եվ այսօր մեր երիտասարդներին օրինակներ տալ, այսպես բարձր չինովնիկների, որ նույնիսկ կարող են բուհի ղեկավար կազմում լինել կամ ղեկավարել, դա ճիշտ չի, դա երիտասարդության համար ճիշտ չի, իրենք չեն էլ հասկանում, ինչի համար է դա արվում եւ ինչ նպատակով, բայց իհարկե ընտրություններին դա որոշակի դեր կատարում է, կարծում եմ, չնայած կարող է եւ հակառակ ազդեցությունը ունենա, որովհետև երիտասարդությունը ամենաամբոստ խավն է, գիտեք, ամենամբոս տարիքն է, եւ զգալով, որ իրենց ուղորթում են, իրենք հաճախ գնում եւ հակառակն են անում։ Այս հանգամանքը պետք է հաշվի առնեն, հատկապես այն քաղաքական գործիչները կամ կուսակցությունները, ովքեր շատ են գործ ունենում երիտասարդների հետ։ Ամեն դեպքում նրանք երբեք չեն համակերպվող չեն, ոչ բոլորը համենայն դեպս, եւ մեծամասն համակերպվող չեն։ Այնպես որ այդ հակառակ բանն էլ կա։ Ինչու հիմա որոշեցին, ինչ է կարծում, ինչ է հիմա փոխվել։ Դու կարծում ես, որ այդ գիտակցում կա, որ չպետք է, հա, այսինքն այդ բանկա թե Իհարկե, այլևս այսպես ասեմ, այդ գործիկը, այդպես վատ բառով ասեմ, այլևս իրենց պետք չի, թե դա ինչն է։ Չէ, ես կարծում եմ, որ ձայներ բերելու գործիքները միշտ պետք են բոլոր պետություններում եւ բոլոր կուսակցություններին, բայց այստեղ ուրիշ բան կա, չէ՞, որ մենք արդեն վաղուց որթեգրել ենք, շատ վաղուց ենք որթեգրել եվրոպական կրթական տարածքի խնդիրները։ Մենք այսօր եվրոպական ըստ էության եվրոպական կրթական տարածքում ենք մեզ զգում, այդպես պիտի լինի ամենայն դեպս։ Մենք ունենք Բալոնիայի հռչակագիր, արդեն քանի տարի է դիկին արդեն, հիմա եկել է ժամանակը,
գիտեք, բայց չէ որ այն ոչ այնքան զարգացած պետությունների առջև դրվում են խնդիրներ, այս խնդիրը հնարավոր է լուծել այսքան ժամանակով, մյուս խնդիրը հնարավոր կլինի լուծել ենթադրենք 10 տարի հետո։ Այդպես հետ մենք գնում ենք ինտեգրվելով եվրոպական կրթահամակարգին, կրթական դաշտին, քաղաքակրթությանը։ Եվ այսօր արդեն այսպիսի արտաքին պահանջ է, կարծում եք, ոչ թե մեզանվասկերը դիտակցում եկել է, որ ասենք Սյունիքի մարզպետը չպիտի լինի խորհրդի նախագահ, չգիտեմ որտեղ է, այսինքն մի հատ այսպիսի բանի էր վերածվել։ Եվրոպայում չգիտեն էլ իմ կարծիքով, որ Սյունիքի մարզպետը կարող է կամ որևէ մարզպետ կարող է լինել, Եվրոպայում պարզապես կան օրինակներ, ճիշտ զարգացող կրթական օրինակներ, կան համակարգեր, որոնք իրենց զարգացումը ապահովել են տասնյակ տարիների ընթացքում և արդարացրել են, արդյունքներ ունեն։ Եվ իսկ մեր երկիրը ինչու չպետք է նայի այն կրթական համակարգին, որտեղ կան ռեալ արդյունքներ, իրական արդյունքներ, 21-րդ դարին համապատասխան արդյունքներ։ Սա է միտումը։ Եվ գիտեք, ես միշտ չի, որ մտածում եմ ձեզ պես, այսինքն տվյալ դեպքում դուք ասցի գիտակցությունը, ինչու է գիտակցությունը միշտ էլ կարող է լինել, բայց երկրի պահանջներից, կուսակցական պահանջներից, քաղաքական պահանջներից, ինչ-որ բաների ձեռնելու, ուսակցական, այս դեպքում տիկին հարցնել, մի բան, կուսակցական, ես չեմ, այսինքն եթե տեսնում ենք վարչապետ այնտեղ, նախագահ այնտեղ, մյուս նախարար այնտեղ, մարզպետ այնտեղ, այսինքն համատարած է։ Շատ լավ, իսկ եթե մի քանի անգամ բարձր հանդիպումների ժամանակ այդ պաշտոնները, այդ դիրքերը զարմանք են առաջացնում կրթության կազմակերպիչների մոտ, արդեն երկիրը սկսում է մտածել, երկիրը ասելու է, նկատի ունեմ իշխանությունը, այն մարդիկ, այն անձերը, այն ուժերը, ումից կախված է դա։ Եվ ես շատ ուրախ եմ իմ իջայլուծը օրենքում հենց այդ փոփոխության համար և շատ փոփոխությունների համար, ուրախ եմ ինչու, որովհետև ավելի առողջ է դառնում մեր օրենքը, վատը չէր իմ իջայլուծ, իդեպ լավ օրենք էր, բայց գիտեք, պիտի ասեմ, էլի բազմիցս այդ կրկնել եմ, ախր օրենքը կարող է շատ լավը լինել, բայց իրականացնողներն են կարևոր, կարևորը կատարելն է։ Կոնկրետ ուզում եմ օրենքի մասին խոսենք, մի քանի կետ կար, որ թերևս ամենաշատ հա քննադատողներ, խոսքը նրա մասին է, որ 70-ից բարձր չեն կարող, շատ քննադատեցին սա, որ ինչպես եք պատկերացնում, որ չպիտի լինեն, նախարարն էլ իր բացատրությունը տվեց, դուք ինչ եք կարծում, և զարմանալի ցուցանիշ կա, ուրեմն 35-ից 55 տարեկան գիտնականի մեջ ներգրաված են ընդամենը 6%, 65-ից բարձր թե միջև 65% և մեծ մասը 75 տարեկան են։ Այո, այսինքն էլի մենք խոսում ենք հետևանքի մասին, մեծ այս նույն նախարարի, որ 4 անգամ եղել է, մենք էլ շատ ուրախ ենք, այնպես չի, որ մի օրվա արդյունքում մենք ունեցանք, դուք պատկերացնում եք 35-ից 55 տարեկան 6% ընդամենը։ Իսկ դուք պատկերացնում եք, որ ցանկացած ամբիոնում 60-ից 65 տարեկան դասախոսը իրեն համարում է միջին սերունդ, համարյա երիտասարդ սերունդի դասախոս։ Այսքան բավականին ուշացած, այսպես ասեմ, մոտեցում չի, և հիմա մենք այնպեսի տպավորություն հետևանքների հետևից ընկած, ոչ թե շատ կոնկրետ ռեալ բան, մենք հետևանքների հետևից ենք ընկել։ Գիտեք ինչ, այդտեղ պատճառները շատ են, կան ուղություններ, որոնցում ուղղակի չեն ընդգրկվում երիտասարդներ, չեն ուզում, օրինակ բնագիտական ասպարեզում, եթե կախելացի մարդ, որը կարող է գիտության մեջ իր ուժերը ներդնել և առաջ գնալ, գերադասում է արտերկրում ավելի բարձր աշխատավարձով աշխատել, շատ ու շատ երիտասարդներ ուղղակի պրակտիկ կյանքի են ձգտում, ոչ թե գիտությանը, որպեսզի կարողանան նյութապես իրենց ապահովել, այստեղ պատճառները, նախարարությունը այստեղ որևէ դերակատարում չէր կարող ունենալ, նախ դա բնական տակից եկող պահանջ է, որ պիտի բավարարվի, ես եթե չկա այդ պահանջը, ուրեմն չի լինում։ Ուրեմն չի առաջադրվում, այսինքն այդ պահանջը նաև թելադրողն ու պահանջողը իսկ նախարարությունն է, չէ՞, այսինքն նախարարությունը, նայեք, եթե բուհը աշխատում է և ունի 90% կամ 70% արդեն այն տարիքի մարդիկ, ովքեր շուտով 70 են կամ արդեն 70-ը անց են, բուհը պիտի ինքը մտածի իր կադրերի վերարտադրման, վերապատրաստման, երիտասարդ կադրերին գիտության և բարձրագույն կրթության ասպարեզ բերելու մասին, այստեղ կարգով, օրենքով, սահմանափակումով, հրամանով ոչինչ չես անի։ Դե հիմա տեսեք, արդեն իրենք փորձում են անել, բայց ինչու չի արվել, ինչու են հիմա դրա օրենքում արդեն անդրադառնում դրան, որովհետև բնական ճանապարհով, ինչպես որ ասենք, Ֆրանսիայի համալսարաններում արվում է, մարդիկ մագիստրատուրան ավարտելուց հետո մեծամասամբ գնում են գիտության մեջ, կարող է, հնարավոր է և աշխատեն պրակտիկ որևէ ոլորտում և գիտության մեջ առաջ գնան։ Ինչու Հայաստանում սա չի առաջացել, որովհետև այստեղ մագիստրատուրան ավարտում են ինչ-որ տեղ ձևական բնույթ է կրում և դրանից հետո բոլորը ուզում են աշխատել այնպիսի տեղերում, որ կարողանան իրենց նյութապես ապահովել, առաջ
գնալ, կարիերա անել եւ այլն, որտեղ գիտությունը ամենալավ տեղը չի այսօր երիտասարդի համար կարիերա անելու իմաստով։ Գնում են, մնում են նրանք, ովքեր նվիրյալներ են, եզակի մարդիկ, եւ նրանք էլ եթե տեսնում են, որ ընդհանրապես այս քայլը, որ անում ենք, ինչ է սա, այս քայլը պարտադրում է, արդեն օրենքը պարտադրում է, այսինքն պարտադրում է, բայց այդ նույն երիտասարդը պետք է շահագրգռված լինի, այսինքն կպարտադրեն, ասում է, ուրեմն տեսեք, եթե երիտասարդ կա, որը շահագրգռված է, եւ նրան չեն կարող տալ մի դրույք դաս կամ կես դրույք գոնե, որովհետեւ ունեն ամբյոնում արդեն 5 հոգի, 7 հոգի, 70 անց մարդիկ, այդ երիտասարդն էլ է արդեն զրկվում այդ հնարավորությունից։ Ես ասում եմ, քիչ են այն երիտասարդները, ովքեր ուզում են խորանալ գիտությանը, բայց նրանք, ովքեր կան, գոնե նրանց համար պետք է ապահովել փոքր քայլերով տեղեր։ Եթե մենք ունենք 70 տարեկան մարդ, որը գիտությունների դոկտոր է, պրոֆեսոր է եւ շատ, նրան պետք է գոնե մի տարի պայմանագրով երկարացնելով, 2 տարի պայմանագիր տալ էլի հնարավորություն աշխատելու, որովհետեւ դա բուհինել է պետք, դա մասնագիտությանն է պետք, եթե կա փորձառու մարդ, որը արդեն այդ հմուտ է այդ գործում դասավանդման եւ ունի գիտական լավ արդյունքներ, ինչու պետք է չաշխատի 70 տարեկանից հետո։ Բայց չէ որ այն երիտասարդները նշեցինք, որ ասենք ոնց է, ինչպես են պատկերացնում համալսարանի ինչ-որ ժամանակի Գուլբուդարյան, Ջահուկյան, Ջրբաշյան, բայց այն ժամանակներ էլ չլինեին այս ամենը, այն ժամանակ էլ էր բավական բարդ երիտասարդների մուտքը, բայց այնուամենայնիվ կար ինչ-որ պարտադիր տոկոսային հարաբերություն կար, որ պահպանվում էր ցանկացած ամբիոնում։ Ես անձամբ 22 տարեկանից դասախոսական աշխատանքի եմ անցել, որտեղից ինձ տրվեցին այդ ժամերը, ինչ եղավ, փառք Աստծո, որ ամբիոնը չտուժեց դրանից, բայց ստացվեց, հասկանում եք, պետք է անպայման այդ մասին մտածել։ Եթե համալսարանները ինքնուրույն չեն կարող մտածել, հիմա օրենքի արդեն ուժ է տրվում այդ հանգամանքին, եւ արդեն ամբիոնը ինքը պարտավորված, համալսարանը պարտավորված է լինում, սակայն շեշտում եմ, որ այն դասախոսները, որոնք իսկապես արժեք են ներկայացնում այս կամ այն մասնագիտության համար, նրանք պիտի լինեն եւ որևէ համալսարան, այսինքն խորհուրդ, թե որոշել համալսարանի խորհուրդը, ֆակուլտետի խորհուրդը, իհարկե, իհարկե, դա դժվար չի որոշել, որովհետեւ մարդը գրեթե ողջ կյանքը անց է կացրել այդ ասպարեզում եւ նա արդեն ճանաչված է եւ գիտե։ Բայց ինչու է այսպես նայում, կան դասախոսներ, որոնցից հենց իրենք ուսանողները շտապում են ազատվել, հենց իր ռեկտորատը շտապում է ազատվել, այդ էլ կա, եկեք այսպես միակողմանի չնայենք, որ անպայման լավ բանը պիտի տուժի, այդպես չի, կա եւ այն կողմը հարցի եւ այն կողմը, այսինքն ուզում եմ հասկանալ, ինչ որ մի կարեւոր բան մենք բաց ենք թողել հիմա այսպես այսպիսի քայլերով, մեդիա դու կարծում ես որ մենք կարեւոր բան ինչ որ ամբողջովին բաց ենք թողել, եւ ինչու են հենց հիմա գնում տիկին արությունը, որովհետեւ պարզ է որ նախ կա մեծ արտագաղթ, կա մրցակցություն, այսօր կան այլ բուհեր, կան մասնավոր բուհեր, կա ամերիկյան համալսարան, ֆրանսիական համալսարան, եվրոպական համալսարան եւ այլն եւ այլն, եւ ժամանակը ցույց տվեց որ մեր բուհերը ինչ որ իմաստով մրցունակ չեն, այսպես ասած շատ դեր գնում են այդտեղ, մյուս կողմից էլ արտագաղթ կա եւ հիմա ստիպված գնում են այսպիսի քայլերի, այսինքն ոչ թե դա է, բայց ամենակարևորը ինձ թվում է այն է, որ մենք այսօր բաց ճակատ, բաց դաշտում ենք աշխատում եւ դժվար է մրցունակ լինել, եւ դժվար է մրցունակ լինել, եւ մրցունակ լինելու համար այսօր ոչ միայն պետք են հմուտ պրոֆեսորներ, մեծ գիտնականներ, մեծանուն, այլև պետք է այն աճող երիտասարդությունը գիտության մեջ, որը իր նոր խոսքը կկարողանա ասել եւ անպայման կանի ավելին, բնական է դա, նոր ծերունդ է եկող, այս իմաստով մենք այսօր շատ անմրցունակ ենք, այս իմաստով մեզ պետք են, այո, երիտասարդ ուժեր, բոլոր բնակավայրերում, այսինքն հին մեթոդներով, մեխանիզմով, ինչ կար համալսարաններ, բուհեր, ինքը այլևս իզորու չէ, այսինքն հենց նույն Հայաստանյան, Հայաստանում բացված բուհերի այդ մրցունակ լինելը, իհարկե դա այդպես է, ավելի շատ այն, որ մենք ընդհանուր այսօր եվրոպական, այսինքն կարելի ասել միջազգային, կարելի ասել աշխարհի մակարդակով մենք բաներ պիտի ցույց տանք, մենք պիտի արդյունքներ ունենանք, հասկանում եք, եւ այս իմաստով հույսը դնել միայն այն սերունդի վրա, որը իսկապես իզորու չէ այսօր, նաեւ դա անել, օրինակ նայեք, այսօր մի օրինակ բերեմ, ինձ թվում է, ով որ բուհում աշխատում է, հիմա լսի անմիջապես կնկալի ինչի մասին է խոսքը։ Հիմա նոր մասնագիտական ծրագրերը նոր ձևաչափով են կազմվում, լրիվ ոգին փոխված է, կրթական մասնագիտական ծրագիրը, ՄԿՑ-ն, մասնագիտական կրթական ծրագիրը, դա ինչ որ մի հետաքրքիր էսպիսի երևույթ է, որտեղ ամեն ինչ մասնագիտության մասին կարելի է տեսնել, կարդալ, հասկանալ, եւ տեսնել ընդհանուր ինչի վերջնարդյունքը, ինչ ենք ուզում ստանալ մենք այն ուսանողները,
ուսանողից, որը լսում է այս առարկան կամ հետագայում ամբողջ մասնագիտությունը, ինչ արդյունք են կուզում ստանալ։ Հիմա ամենաճիշտը, ովքեր են արձագանքում ՄԿՑ-ի ծրագրի կազմելուն, ես ձեզ բերեմ օրինակ 28-ից մինչև 40 տարեկան դասախոսները, անմիջապես ընկալում են, անմիջապես կոմպյուտերի վրա հավաքում են, ուղարկում են, շտկում են, փոխում են, խնդիր չի իրենց հետ աշխատելը։ 50 տարեկան, 60 տարեկան, 70 էլ չեմ ասում, ավելի մարդիկ, իրենք պարզապես կարող են գրել բովանդակությունը, բայց այդ ձևաչափի մեջ նա հազար ու մի հարց ունեն իրենց մտքում, որովհետև 30-40 տարի աշխատել են այլ ձևով, այլ ուսումնական պլան են կազմել, ընդհանրապես չեն կազմել, ասենք կարող է վերցրել են օրինակելի պլան աշխատել է։ Շատ դժվար, սա շատ տարական, էլեմենտար օրինակ են բերում։ Եվ այդպես ամբողջ ուսումնական գործընթացը կարող է 70 տարեկանը ունենա այնպես։ Այո, եւ եթե ունի, եւ եթե ունի, փառք Աստծո, որ օտար մարդկանց մասին չեն խոսում, չէ՞, ամեն համալսարան ունի այդ իր կազմը, որը այո, թանկ է իր համար, որը կարևոր է իր համար, հիմնարար է եւ հպարտանում է դրանով։ Եթե ունի, կա, պահեք, պահեք, տվեք այդ մարդուն աշխատանք։ Եվ կասկած կա, որ քանի որ, այսինքն հիմա արդեն ուսանողները նվազել են եւ այս ճանապարհով, այսպես ասած, այդ ավակ սերնդին ճանապարհ են դնելու, իսկ երիտասարդը կամ կընդունեն, կամ չեն ընդունի, քիչ գլեն եւ այդպես անաղմուկ է ամեն ինչը կանցնի։ Գիտեք, աղմկելու ճանապարհ չէ, աղմկելու հարց չկա, ինչու, որովհետեւ մարդը աշխատում, դե մեր թոշակային տարիքը սովորական որն է, եթե մարդը դասախոս չի։ Եթե կարող է աշխատել եւ պետք է ինքը այդ համալսարանին, ինքը կմնա, թող թեկուզ եւ ամեն տարի իր պայմանագիրը կնքվի եւ վերակնքվի։ Այստեղ աղմուկի խնդիր ընդհանրապես չկա, որովհետեւ ասում եմ, կան մաս էլ կա դասախոսների, որոնք ինքը իրենք էլ են նախ ուզում գնալ իրենց վաստակած հանգստի եւ համալսարաններն էլ են ուզում ազատվել այդ մասից։ Իսկ շատ դժվար է, եթե մարդը օրենքով իրավունք ունի աշխատել, չի կարելի նրան վերցնել եւ ազատել։ Եվ այստեղ շատ կարեւորում է ռեկտոր, համալսարանական խորհուրդ, գիտական խորհուրդ այս երանգյուն ու մեջ, ում դերակատարումը պիտի այս բալանսը, հավասարակշռությունը պահել, որովհետև եթե այսպիսի օրենքներ են սկսելու գործել, շատ կարևոր է, որ այս երեքը շատ ճիշտ աշխատեն։ Գիտեք, այսինքն մեկը մեկին այսպես զարմանալի է, բայց նկատել եմ, որ մեր կառավարման համակարգում Հայաստանի բուհական նկատի ունեմ, ընկալում չկա ժամանակակից համալսարանական կառավարման, չկա։ Մարդիկ խորհրդային տարիներին, ինչպես որ տեսել են ռեկտորին իր առանձնասենյակում նստած, հիմնականում կան բացառություններ այդ իմաստով։ Հիմնականում, բայց այդպես չպետք է լինի։ Եթե մենք խոսում ենք այն մասին, որ կրթության ուրեմն ամբողջ բնույթը փոխվել է, բովանդակությունը փոխվում է, չեմ կարող ասել ամբողջությամբ, բայց ես հիշում եմ տարիներ առաջ էր, որ ասում էին ռեկտորներ, մոռացեք, որ դուք պիտի ձեր սենյակից դուրս չգաք, ռեկտորը պիտի ամբողջ որը շրջիր, ու եմ հասկանա։ Չէ, հիշեցի ու այդպեսի մի։ Այո, այդպես է, այսօրվա ժամանակակից ռեկտորը կամ, ասենք, եվրոպական համալսարանի ռեկտորը, դա այն ռեկտորը չէ, ինչ որ մենք խորհրդային տարիներին պատկերացնում էինք։ Նախքան այդ երեք բուրգերը, այսպես ասած, եւ կառավարման խորհուրդը, այնտեղ հոգեբարձուները եւ այլ հոգեբարձուների խորհուրդ, ամեն մեկը ունեն իրենց դերը, եւ ռեկտորը այդ երանգյունում ունի իր դերակատարումը։ Եվ այստեղ ռեկտորը նաեւ կառավարիչ է, այստեղ ռեկտորից ոչ պահանջվում է գիտական խորհուրդ, ինքը ղեկավարի, շատ լավ է, որ մասնակցի եւ ինքը ունի այնտեղ ձայն։ Իդեպ ես ասեմ, մենք շատ վաղուց ենք հենց այդ ձևով առաջնորդվում եւ շատ լավ են գնում զարգացումները։ Այսինքն գիտական խորհուրդը, կոնկրետ մեր օրինակով եթե վերեմ, դա հենց ուտ ինքը գիտական խորհուրդ է։ Կա մեկ այլ կառավարման խորհուրդ, դա հիմնադիրների խորհուրդն է, դա արդեն մենք ենք, որ լուծում ենք, տարբեր հարցեր առաջադրում ենք։ Այն մասը, որ վերաբերում է գիտական խորհրդին, բերում ենք գիտական խորհուրդ, այն մասը, որ պետք է ռեկտորը անի, տալիս ենք ռեկտորին, այն մասը, որ հիմնադիրների խորհուրդն է անում, անում է հիմնադիրների խորհուրդը։ Այստեղ կարևորը ամբիցիաները ճիշտ բաժանել։ Եվ նաև քննադատվում է, որ այլևս չի լինի տեխնացուական, միանգամից կլինի դոկտորական։ Ինչու՞ է շատ հետաքրքիր է դա, որ վաղուց, իմ կարծիքով դա շատ վաղուց պիտի լինի, բայց ուշացավ, ինչու, որովհետև մանավանդ Հայաստանում, որ ձևական են արդեն, բավական ձևական են մեծ համասարան, որ ձևական պետք էր ստանալ տեխնացուական թերթիկը, ստացան։ Ասեմ ձեզ, դա կա, հենց դրա համար, հենց այդ իմաստով կարելի էր ավելի շուտ այս համակարգը կիրառել, դոկտորներ, բայց արդեն բոլորը ինչու պիտի դառնան դոկտորներ, դա շատ ավելի բարդ է PhD ասածը,
շատ ավելի բարդ է պաշտպանել, քան թեկնածոյականը։ Եթե նկատի ունեք, որ նույն ձևերով, նույն ճանապարհով պիտի գնային, իհարկե չի խանգարի, այստեղ կարելի է 1 տարում 3 պիեսա։ Իսկ մենք ունենայինք քաղաքապետ, մարզպետ, գյուղապետ, դոկտորներ։ Ես նկատի ունեմ այն, որ եթե մենք նոր որևէ բան ենք անում, պիտի իմաստ լինի դրա։ Հիմա PhD-ի իմաստը ո՞րն է, որ մեր այդ կրթական աստիճանը որակավորում է, այսինքն մասնագիտության դոկտոր, պետք է ճանաչվի աշխարհում։ Ինչ ենք մենք դա անում, թե չէ չենք փոխի, եթե մենք միայն մեր համակարգում ենք, Հայաստանում ենք, շփվում, խոսում, բոլորս էլ գիտենք, որ մարդը առաջ պաշտպանում է թեկնածոյականը, հետո եթե կարողանում է դոկտորական, սա է։ Բայց եթե մենք խնդիր ունենք մեր գիտական աստիճանները, երբ որ գնում են դրսի աշխարհ, նրանք միանշանակ չեն ընկալվում, օրինակ կարող է գիտության դոկտորը որպես թեկնածու ընկալվի, ասենք PhD, PhD-ն ես կհամարեի այդ երկուսի մեջտեղում ավելի ճիշտ, բայց շատ բարդ է այնտեղ պաշտպանելը, ես եղել եմ անձամբ մի քանի դիսերտացիաների պաշտպանության։ Այսինքն կարծում եք, որ այս փոփոխությունը լինի, շատ ավելի բարդ կլինի պաշտպանել։ Պիտի բարդ, բայց գիտեք, էլի օրենքի, ինչպես օրենքի մասին ասեցինք, որ օրենքը կարող է շատ սիրուն գրվել, բայց ինչպես կատարվի, պետք է կիրառվի։ Հիմա եթե մենք անում ենք PhD եւ պիտի նորից բոլորը ինչ որ արտագրելով պլագիատով բանով աշխատած, անիմաստ բան է։ Բայց ինչ երաշխիք կա, եւ նայեք հիմա ինչ երաշխիք կա, կա մի երաշխիք այս հարցում, որը կոչվում է քաղաքակիրթ գիտական աշխարհ։ Այդ PhD-ն ինքը որպես աշխատանք գիտական ունի իր սպეციფიկ հատուկ պահանջները։ Այստեղ ուրեմն պետք է մարդը այնպիսի բաներ ցիտի եւ ենքանակով, որոնք աշխարհում բաց են, հայտնի են, կան։ Այսինքն այսօր PhD-ն ներդնելով մենք մեր գիտնականին նաեւ մասն ենք դարձնում համաշխարհային գիտության։ Նա չի կարող լոկալ միայն հայաստանյան տպագրված մամուլից օգտվելով, միայն հայ գիտնականների կամ ռուս ամենաշատը աշխատություններից օգտվելով անել, այդտեղ հստակ կան չափորոշիչներ։ PhD-ն ինքը միայն էջերի քանակը չի, որ ավելանում է, ինքը չափորոշիչ է, ինքը կրեդիտային համակարգի մեջ նաև մտած երևույթ է։ Այս համակարգը եթե ճշգրիտ չաշխատի, գիտեք, իսկ եթե չանենք, իսկ եթե չանենք, մենք ընդհանրապես հետ կմնանք աշխարհում տեղի ունեցող գործընթացներից, իսկ գիտությունը դրան շատ ցավոտ է արձագանքում։ Եվ մի ուրիշ կարևոր հարց, հիմա տեսեք, բարձրագույն կրթության մասին օրենքի նախագիծը ներկայացրել է, բայց բոլորը այսօր են սկսել, այսինքն այնքան պարզ է դա ամեն ինչը, չէ՞, որ այս ամենի հիմքը դպրոց, ավագ դպրոց, քոլեջ, այսինքն նրանք ովքեր որ բարձրագույն կրթության հիմքը նկատի ունեն։ Ընդհանրապես Ընդհանրապես, այսինքն ամեն ինչի հիմքը այդտեղից է գալիս, դպրոց, ես դուք վստահ եմ, որ շփվում եք։ Ես էլ այսպես ուղակի կապի մեջ եմ եղել եւ ես կասեի, որ շատ անհարմար է ընդհանրապես խոսել ավագ դպրոցների մասին, հիմա կասեք ոչ, կայանում ես, ասա գոնե տարիներ շարունակ է դամուտ է եւ մեջտեղ հասկացա, որ չկա, չկայացած համակարգ է։ Այսինքն եթե մենք այդտեղ կայացած չի, այդպես միջին կարևոր ուղակներից մեկն է, մենք հիմա բերում ենք այս օրենքով։ Մի տեսակ իսա պրատ ինչ ո՞ն։ Ասեմ ձեզ, եթե մնա հին օրենքը ենթադրենք եւ նույն մոտեցումները, եւ նույնը ոչինչ չի փոխվելու ավագ դպրոցում, ուրեմն սա չփոխել, որովհետեւ նա դեռ չի փոխվել, դեռ չի կայացել, սխալ մոտեցում եմ համարում։ Ես գիտեք ինչ եմ կարծում, որ ավելի լավ ավագ դպրոցը կայացել է մասնավոր հատվածում, իհարկե շատ քիչ հատուկենտ ունենք ավագ դպրոցներ, բայց ավելի լավ կայացած եմ համարում, քան պետական համակարգում, դա ես իմ կարծիքն եմ հայտնում։ Չէ, ուղղակի դասապրոցը ես գոնե ցնող գիտեմ, որ ընդհանրապես դասապրոցես չի, որովհետև էլի այն նախկին հարցի շուրջ, որ խոսում ենք, առաջինը պիտի մտածողությունը փոխվի, տնորենի մտածողությունը, ուսուցչի մտածողությունը պիտի վերապատրաստվեն, եւ ավագ դպրոցը ինքը ինչ է, ինքը առաջի քայլն է դեպի համալսարանական կրթություն, դեպի բարձրագույն կրթություն, եւ այստեղ էլ այդքան էլ դա միանշանակ չի, ասեմ ձեզ, որ օրինակ Նորվեգիան, որ աշխարհի լավագույն առաջադեմ երկրներից է համարվում կրթության եւ դպրոցական եւ համալսարանական կրթության ոլորտում, այստեղ օրինակ ավագ դպրոցը ավարտում են եւ պարտադիր չէ բոլորովին, որ գնան համալսարան, այնտեղ կա 1 տարվա պրոֆ ծեխուսումնարանների այսպես կուրսեր եւ ցանկացած մասնագիտացմամբ, ցանկացած մարդը ուզում է դերասանական արվեստ սովորի 1 տարի, ուզում է փայտաշինությամբ զբաղվի, չգիտեմ, բաժակ արտադրել սովորի, ինչ ուզում է 1 տարի, ինքը ազատ է, պարտավոր չի անմիջապես գնալ համալսարան, եւ նա նրանք ինչ են անում դրանով, պարզապես ազատ ժամանակ են տալիս մարդուն մտածելու, խորհելու, հնարավոր է մենք այս տարիների ընթացքում կարող ենք արձանագրել, որ առայժմ մենք չգիտենք ինչ ենք ակնկալում ավագ դպրոցներից, ինչ ենք տվել, ինչ ենք սպասում եւ ինչ արդյունք ունենք, այսինքն
չգիտեմ, մեր եւ տեսլականի մեջ, հա, դպրոցի, ավագ դպրոցի եւ ռեալ կյանքում այսօր մենք տեսնում ենք, որ մենք ուզում ենք, որ մեր ավագ դպրոցը լինի հենք համալսարանական կրթության համար։ Մենք ուզում ենք։ Առայժմ չի աշխատում։ Ինչպես ենք մենք դա անում։ Առայժմ չի աշխատում։ Ուրեմն այդ գործիքները, հա, ինչով պիտի հասնենք դրան։ Նայեք, առաջինը պիտի հստակ ուղղվածություններ ունենան, չէ՞, դասարանների ավագ դպրոցի։ Ընդհանրապես։ Այս ամենը, որ ընդունում ենք, մենք էլ չենք հասկանում, որ այսինքն մենք բերեցինք եվրոպական, չգիտեմ, ինչ, ինչ որ միջոցներ եւ այլ, բերեցինք մի քանի սերունդ, այսպես ասած, կիսատ պրատ, չկայացած, այսինքն այս ամենը։ Ես ձեզ ասեմ, կա եղել է այդպիսի բան եւ հիմա էլ կա մասամբ։ Ինչ որ չափով մենք կարելի ասել համատարած ավագ դպրոցների հետ կապված, ես ճիշտ ասած վերջին 1 տարին չգիտեմ ինչ է կատարվում, բայց իմ տպավորությամ գոնե բազմաթիվ դպրոցներ չի ունենում։ Ես ձեզ հետ համամիտեմ եւ պիտի ասեմ, որպեսզի մենք ունենանք ռեալ այն ավագ դպրոցը, որը կա եվրոպական երկրներում, որը թեկուզ գիտեք ասիական երկրներում։ Այնտեղ եթե մենակ մենք հիմա ունենք ուսանողներ տարբեր ասիական, նաեւ ոչ եվրոպական երկրներից, այնտեղ եթե ավագ դպրոցը մարդը ավարտում է, արդեն կարող է ինստուտումը միանգամից 3 համալսարանում սովորել։ Այդպիսի բազայով են ավարտում ավագ դպրոցը։ Սա է կարևորը։ Կարևոր չի թե քանի առարկան ցա, անպայման 20, 18, 30, ինչ ավարտական քննություն հանձնեց, որտեղ հանձնեց, կենտրոնացված չէ։ Կարևորը գիտելիքն է մարդու եւ հասկան մարդը պիտի պատկերացնի իրեն արդեն հետագայում այս կամ այն ոլորտում։ Այստեղ ինչն է ամենը, ոչ միայն ուսուցչի մտածողությունն է կարևոր, սովորողի մտածողությունն էլ է կարևոր։ Երեխան չպետք է նպատակ դնի, գնում եմ ավագ դպրոց, որ գնամ ես ինչ ֆակուլտետում սովորեմ։ Չէ, գնում եմ ավագ դպրոց, որ ստանամ այն գիտելիքները, որոնք ինձ հնարավորություն կտան։ Այո, բայց եթե դերին ունենա դասապրոցես, եթե դերին ունենա ոչ թե, այսինքն դրան է պետք։ Լավ, ես ուզում եմ նաև շատ կարճ, մենք ժամանակ չունենք մասնավոր բուհերի մասին, շատ մեծ շփոթ էր, բազմաթիվ այդպեսի, հա, բուհեր հայտնվեցին։ Եթե այսպես ամփոփ ասենք, որ կա, տեսեք, ասենք 30 տարի, հիշում եք, որ ինձ առաջին տարիներից շատ աշխոր դա սկսեց եւ այ որ կետից որ կետ դեկեք հասել։ Ել ենք 90 թվականին, գիտեք, եթե մենք մեր անկախությունը արձանագրում ենք 1991-ով, ապա հայբուսական համասարանը 90-ականից արդեն կայ սկսել են գործել 91-ից, բայց արդեն եղել են։ Հիմա մենք տեսնում ենք, որ ակնհայտ է, ասենք, այսպիսի օրենքներ պիտի մտնի, որպեսզի բուհերը կարողանան մրցունակել, պարզ է, որ արդեն մրցունակ չեն, ես ասացի, որ քանի որ թիվն էլ, հա, ուսանողների գնալով նվազում է, ես կարծում եմ, այսպիսի օրենքներ լինեն թե չլինեն, իրենք բուհերը պիտի շահագրգեն, որովհետև առաջին հերթին, այո, եւ այս, ասենք, մրցունակ են, թե ոչ, ինչ կերպ է հնարավոր մրցունակ լինել այս իրավիճակում, այս ամեն ունենալով մասնավոր բուհերի մասին է խոսքը։ Ասեմ ձեզ, նախ մասնավոր բուհերն էլ պետական բուհերն էլ պետք է անպայման նոր ձևաչափի մեջ նայեն իրենց ուժերը, կոնսոլիդացնեն շատ բան։ Ես պետական բուհերին ներողություն հարցը հնչեցնեմ, եւ տեսակետ կա, որ այս օրենքով միայն ուժեղ կայացած մասնավոր բուհերը կարող են դիմադրել, դուք այդպես այդպես տեսնում, որովհետեւ այստեղ նաև լիցենզիայի պահանջներում կան փոփոխություններ, խստացում, խիստ մոտեցում կա։ Ես կարծում եմ, որ այս օրենքին ներքո պետք է, այո, կարծում եմ ճիշտ է։ Կդիմանաք, օրինակ դուք ունեք այդպիսի բողոք, դիմանաք։ Դե մենք արդեն դիմացել ենք։ Արդեն դիմացել ենք։ Արդեն դիմացել ենք։ Այսինքն օրենքի պահանջները այնպեսին չեն, որ այսինքն մե եթե մնացել է 3-4-5 կայացած բուկը փլուզվեն, այսինքն այնպեսի պահանջներ են, որ չդիմանան։ Իհարկե, օրենքի պահանջները բխում են կյանքից եւ շատ խելամիտ են։ Պարզապես ինչ է ուզում ասել, եթե օրենքը պիտի գործի ենթադրենք 5 ամիս հետո, եւ 5 ամիս հետո որևէ բուհ պիտի նա ինքը կարող է դիմանալ կամ դիմակայել դրան, թե չէ, իհարկե ուշ է արդեն չափազանց, այսօր պետք է կարողանան ասեն իրենք, կարող են այս նոր օրենքով աշխատել, արդեն պիտի այսօր այդ պատասխանը ունենան։ Մենք իհարկե կարող ենք, ես մեր փոխարեն պիտի ասեմ, եւ գիտեք ինչու, ճիշտ մարքեթինգի եւ ճիշտ մենեջմենտի շնորհիվ, որովհետեւ ինչպես դուք ասացիք, այո, Հայաստանում չկա այսօր 100 հազարանոց երիտասարդների բանակ դպրոց ավարտողներից, մեծ ցավով եմ ասում դա, որովհետեւ ափսոս է, հասկանալի ավելի մեծ խնդիր է, որովհետեւ ընթրիչքային համընկնում է այդ տարվա հետ, այսինքն մեծ տարի առաջիկա տարիներին, դա աստված, որ գոնե 5-7 10 տարի հետո մենք ունենանք իսկապես այն նախկին համակազմի չափը։ Հայաստանը շատ գրավիչ երկիր է բարձրագույն, հենց բարձրագույն կրթության ոլորտում եւ շատ ու շատ մասնագիտություններով։ Ես դա գիտեմ մեր անձնական փորձից, մեր համալսարանի փորձից, վերջին 2-3 տարիներին մենք անընդհատ հետաքրքրված
շատ երկրներ, Իրանը, Իրաքը, Իսրայելը, Հնդկաստանը, իսկ դու գիտեք, որ եվրոպական երկրներն են արդեն շատ հետաքրքրված։ Իսկ դու գիտեք, որ Ամերիկայի երիտասարդությունը, ես սոցիալական հարցումների հիման վրա եմ ասում հիմա ինչ-որ ասում։ Ամերիկայի երիտասարդությունը, երևի ամերիկյան համալսարան են գալիս։ Ամերիկայի երիտասարդության մի ստվարզանգված կա, որին շատ հետաքրքրում է Հայաստանը կամ Հայաստանի նման տիպի երկրները։ Առայժմ հետաքրքրում է, բայց մենք դեռ այդ առաջարկը ունենք, ասեք հետ կգնանք։ Մենք այդ առաջարկ ունենք, մանդայեք, այ հենց դրա համար էլ պետք է ունենալ առաջարկ, պետք է ունենալ առաջարկ, պետք չի սպասել, որտեղից պիտի լինի այդ պահանջարկը, եթե մենք ցույց չտանք մեր առավելությունները, իսկ մեր առավելությունները շատ են բարձագույն կրթության դաշտում, շատ շատ են։ Այ հիշում եք անկախության առաջին տարիներ, մի քանի տարի հետո ասին հարևան երկրներից գալիս էին սրտի վիրահատության, ասում էին ակնաբուժությունը մեզ մոտ, հետո տեսանք հարևան երկրը ինքը Իրանն էլ այդ գիտակցեց, Վրաստանն էլ գիտակցեց, առաջ անցա նույնիս կրթական բանում, այսինքն ուրեմն այս մրցակցության մեջ հիմար չեն մեր հարևանները, մենք պիտի արագ ու ճկուն լինենք, որ պետք են հիմար երկրների ուսանողները։ Չէ, մենք պետք է որ մենք առաջ լինեինք եւ ասենք հետաքրքիր լինեինք իրենց համար, մենք կարծես թե ինչ որ բան չեմ վիճում այս հարցում եւ չեմ ուզում որևէ մեկնաբանություն անել, մենք երևի բոլորս գիտենք թե դա ինչի հետևանք է, որպեսի բարձրագույն կրթության մեջ եւս տեղի չունենա այն, ինչ տեղի ունեցավ առողջապահության ոլորտում, տնտեսության տարբեր ոլորտներում, որպեսի չլինի մենաշնորային մոտեցում, հենց այս նոր օրենքը դրա համար էլ մտնելու է շուտով կենք։ Այսինքն կրթության մեջ կար մենաշնորհ։ Իհարկե մեր կրթության մեջ միշտ եղել է պետական մենաշնորհը, իդեմս պետական բոլորը։ Ահա, այսինքն դուք միշտ պայքարել եք պետության։ Իհարկե, բայց մենք տեսնում ենք այդ մենաշնորհը այնպես չի, որ հաղթանակած դուրս եկավ այս ամեն ինչից։ Այսինքն բոլոր դեպքերը մրցակցություն է, որովհետև մենաշնորը երբեք չի կարող հաղթանակած դուրս գալ։ Բայց երբ որ մենաշնորը կարող է հարստացած դուրս գալ, շատ հարստացած, բայց հաղթանակած չի կարող լինել, եւ հատկապես այնպիսի ոլորտում, ինչպիսին կրթությունն է։ Այստեղ պետք է առողջ մրցակցություն, այստեղ պետք են բաց դռներ, այստեղ պետք են թափանցիկ։ Այսինքն հիմա արդեն պետական բոլորը հասկացա, որ իրենց է պետք։ Իրենք ուսանողի խնդիր ունեն։ Իհարկե։ Եվ հիմա այնպիսի ամբիոնների մասին է խոսում, որ նոր կանգնած են փակվելու առաջ, հա, ես չգիտեմ, հումանիտար, արտասահմանյան, գրակատեր, ինչ որ ես եմ տեղը, ես վստահ եմ ինչ որ բաներ երևի անաղմուկ են, այո, անաղմուկ եւ շատ ու շատ, բայց պետք է նայել առաջ եւ պետք է լինել ճկուն եւ պետք է արձագանքել կարեւոր աշխարհում տեղի ունեցող գործընթացները։ Եթե բանաձև ենք մենք կրթական համակարգում դեր, ինչով ենք շարունակում, ինչով կարողանա կամ կարող ենք հետաքրքիր լինել եւ հետաքրել, որ եւ մեր երիտասարդների եւ մենք բարձրագույն կրթության ունենալով 70 տարվա այն ամենը չեն կարող թերագնահատել, որ ասենք դա մենք թերագնահատում, դա մենք այդ բազարի վրա ստեղծենք, այո, դրակրողները կան եւ էլիդեր լինելու են, էլիդեր լինելու են, բայց մենք շատ հրապուրիչ ենք, ես ասեմ, մեր օտարազգի ուսանողների կարծիքը Հայաստանը լավ մարդկանց երկիր է, դա ես ասում եմ տարածիորեն, այն թերթիկներից, այն հարցումներից, որ մենք անում ենք շատ ու շատ տարբեր երկրներում աշխարհի, եւ այսօր արդեն այնպիսի երկրներից են գալիս եվրոպական մեզ մոտ սովորելու, եւ Հնդկաստան, Իսրայել, Իրան, Իրաք եւ այլն, Լիբանան, Սիրիա, այդ բոլորը մի կողմ, Ռուսաստանի, այնտեղ որտեղ հայերն են գալիս, այդ երկրների մասին հիմա չեմ խոսում, արտասահմանից եկած ամեն մի ուսանող ինքը պահանջատեր է, եւ ինքը բաներ կան, որ մենք չենք արել, չենք անում, ստիպված անում ենք։ Շատ լավ, հաղորդման վերջում կան ավանդական հարցեր, ակնկալում եմ կարճ եւ անկեղծ պատասխաններ, մի փոքր ձևաչափ ուղղված է հիմքում ունենալով մենք ազգը, մեր տեսակը, մեր ամենամեծ ցավը։ Հայերի հիշողությունը, վախը, հիշողությունը, ափսոսանքը, ափսոսանքը հայի երևի պատմությունը, ամոթը, ամոթը մեր երևի այսօրը, կարելի ասել, եթե նա անցյալում է, ամոթը ազգի, կարծում եմ այսօր շատ ամոթալի բաներ կան, թուլությունը, սերը, ուժը, սերը, հավատը, ազգի հավատը, հավատը, հենց քրիստոնեությունը, հենց հավատը։ Շնորհակալություն։ Հետաքրքրության մասին շնորհակալություն։